ներսում քաշքշում են հոգևորականներին։ Փաստաբանին թույլ չեն տալիս, որպեսզի ներս մտնի, որովհետև չեն թողում, որպեսզի Աջապահյանը պաշտպան ունենա այնտեղ։ Նրանք ձեռքերը վերև են բարձրացրել։ Հարգելի հետևորդներ, ահա տեսնում եք ներսում ինչ լարված իրավիճակ է։ ԱԱԾ-ի աշխատակիցները քաշքշում են հոգևորականներին։ Ահա տեսնում եք, դարպասը հրում են, որպեսզի բացեն, որպեսզի լրագրողները կարողանան ներս մտնել, բայց Всё, ներս մտանք, հարգելի հետևորդներ։ Մեկը բացեց դուռը և մենք լրագրողներս արդեն կարող ենք մուտք գործել Եւ տեղում հասկանալ, ներսում հասկանալ, ինչ է իրականում կատարվում այստեղ։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ հետ գնացեք, էլի, խնդրում եմ, ուղղակի խնդրում եմ հետ գնացեք։ Մենք Հեր, առաջ մի գնա։ Տղերք, մենք Մենք չենք կարող։ Չենք կարող, չենք կարող։ Հա։ Իրանք որ մարդ լինեին, ստեղ չէին լինի։ Չեմ հասկանում, այդ շորը հատում են, թուրք են դառնում, հայ չեն։ Իրանք առաջ են գալիս։ Ժողովուրդ ջան, Իրենք առաջ չեն գա, իրենք առաջ գան, հետ կշպրտվեն, դուք հետ կանգնեք։ Խանգարում եք հոգևորականներին։ Դուք խանգարում եք հոգևորականներին։ Խնդրում եմ, այն կողմ եկեք։ Կանգնեք, մենք ոչ մեկս չենք գնում։ Էս մեր Մի առաջ գնացեք, չեմ ասում գնացեք, բայց Հա, հետ ենք, հետ ենք, դուք էլ հետ ենք։ կինեք, այս կողմ կանգնեք։ Մի հեռացեք, մենք չէ, խնդրում եմ մեզ մի հեռացեք։ Դուք այն կողմ Մի կանգնեք։ հեռացեք։ Խնդրում եմ, Գնացեք չեք այն կողմ, լսում։ գնացեք այն կողմ, այն կողմ, այն կողմ։ Այն կողմ գնացեք։ Մի արեք, թույլ տվեք ժողովրդին պաշտպանել ձեզ։ Դուք ստեղ եք, դուք Մենք էստեղ եք, էստեղ ձեզ ենք, կանգնած ենք, վերջ, ոչ առաջ, ոչ հետ։ Էստեղ ենք։ Մենք այնտեղ կկայնենք։ Ձեր տեղը այնտեղ է, այնտեղ։ Մենք այնտեղ ենք կայնելու։ Լավ, Այն կողմ, այն կողմ։ Հիմա դուք ուզում եք մեզ Ահա տեսնում եք քաղաքացիների, ովքեր եկել են ի պաշտպանություն Աջապահյանի, ինչպես նաև տեսնում եք հոգևորականների, և այստեղ են նաև ԱԱԾ-ի աշխատակիցները։